վագինիզմը ըստ սվյադշի դա հեշտոցի մկանների կոնքի հատակի մկանների ազդրերի վերին երրորդի միջին մասի մկանների ինքնաբերաբար ցավոտ կծկումներն են սեռական ակտի ժամանակ գինեկոլոգիական հետազոտությունների ժամանակ կամ միայն այդ մասին մտածելիս վագինիզմը առաջացման պատճառները շատ կա, բայց հիմնականում հոգեկան տրավմաներն են, հիմնականում նևրոզներն են, որ անգամ փոքր ժամանակ աղջկա մոտ առաջանում են վախեր, իսկ հետագայում, ենթադրենք 7, 8, 10, 15 տարեկանից հետո վախ է առաջանում, տղամարդու նկատմամբ, ամուսնության նկատմամբ, և այդ վախը կարող է այնքան ուժեղանալ, որ առաջանա այս վագինիզմը կարող է առաջանալ այն ընտանիքներում որտեղ որ ընտանեկան մտնոլորտը վատ մտնոլորտ է ամուսինները անընդհատ վիճում են իրար հետ կռիվ վիճաբանություններ կոնֆլիկտային վիճակներ երեխաների նկատմամբ եւ վաղը մյուս օր այդ երեխան մեծացավ արդեն իրեն մոտ կառաջանա վախ դեպի տղամարդը որ բոլոր տղամարդիկ վատ են բոլոր տղամարդիկ չգիտեմ գազան են եւ այլն եւ այլն առաջացման պատճառների հիմնականում այդ հոգեկան տրավմաներն են, ֆսիխոտրավմաներն են, որոնք առաջացնում են վագինիզմ։ Ըստ սվյադշի վագինիզմը լինում է 3 տեսակ։ Առաջինը, երբ որ առաջանում է այդ կծկումներն առաջանում են սեռական անդամի կամ արդնանդամի ներհրման ժամանակ, հեշտոց երկրորդ աստիճանի վագինիզմը լինում է, երբ որ միայն սեռական անդամի և կնոջ և տղամարդու սեռական օրգանների շփման ժամանակ է այդ կծկումներն առաջանում, ցավ և կծկում է առաջանում, և երրորդ աստիճանի վագինիզմը, և այն է, որ կինը, երբ մտածում է այն մասին, որ ենթադրենք երեկոն եկավ, ունենալու եմ սեռական ակտ, միայն այդ միտքը կարող է առաջացնել ուժեղ ցավեր և կծկումներ։ Եվ հեշտոցամուտքը փակվում է այն աստիճանի, որ անգամ եթե ուզենան բռնաբարեն այդ կնոջը, հնարավոր չի լինում, որտեղ այնքան ուժեղ մկաններ կան, որոնք որ կծկվում են և անհնար կարող է դառնալ, անհնար է դառնում սեռական ակտը։ Վագինիզմը հիմնականում ասացինք կարող է առաջանալ նևրոզիկ ռեակցիաների հետևանքով և հիմնականում նևրոզի հետևանքով կարող է առաջանալ նևրոզը, 3 խմբի նևրոզ կա, նևրաստենիա, հիստերիկ նևրոզ և կպչուն մտքերի, կպչուն շարժումների կամ ֆոբիկ նևրոզներն են, վախի նևրոզներն են։ Առաջին այդ աստիճանի վագինիզմը առաջանում է հիմնականում նևրաստենիայի ժամանակ։ Երկրորդ աստիճանի վագինիզմը կարող է առաջանալ հիստերիկ կանանց մոտ, հիստերիայի ժամանակ կարող է առաջանալ։ Եվ երրորդ աստիճանի վագինիզմը այդ վախի վագինիզմն է, վախի պատճառով սեքսոլոգիայում ընդունված է կոիտոֆոբիա այդպիսի հասկացողություն վախ սեռական ակտից, վախ տղամարդուց, վախ անկողնուց և այլն, որը որ բավական ծանր հետևանքներ կարող է ունենալ ու ասենք, որ վագինիզմը բավական տհաճ երևույթ է և տղամարդու և կնոջ համար։ Շատ հաճախ է լինում, որ զույգը ամուսնացավ և հիմնականում վագինիզմը կարող է առաջանալ, այդպես էլ կարող է կոչվել կուսական ամուսնության, ամուսնությունների ժամանակ, այ երկար ժամանակ ապրում են միասին, քույր ու եղբայր նման ապրում են, ոչ մի սեռական ակտ չկա, նրանց ծնողներն են շատ անհանգստանում, գալիս են բժշկի մոտ, սեքսոպաթոլոգների մոտ գալիս են, ինչի համար երեխա չկա։ Բայց փաստորեն այնտեղ ոչ մի սեռական ակտ, ոչ մի ինտիմ հարաբերություններ չկա այդ մարդկանց մոտ։ Այի մոտ այսպիսի մի օրինակ բերեմ, մոտավորապես ամենաշատը եղել է 15-16 տարվա վագինիզմ էր, որ իրար հետ պատկերացնում եք 16 տարի միասին ապրեն ու ոչ մի սեռական ակտ չլինի։ Այդ ընթացքում տղամարդը ուրիշի հետ էր կապտված, նրանից երեխա ունեցավ, բայց այնքան էին իրար սիրում, այնքան էին իրար հետ կապված, որ ոչ մի բան նրանց չէր խանգարում, որ միասին լինեին։ Բայց հետո եկան բուժվելու, վագինիզմը բուժվեց ու
Ստոպ, դու պետք է չգնաս ուրիշ տեղ, մենք միասին ենք ապրում։ Հիմա ես չգիտեմ, այդ բուժումը օգնեց այս մարդկանց, թե վնասեց այդ մարդկանց։ Վագինիզմի բուժումը ընդհանրապես պետք է կատարվի կոմպլեքս եղանակով, առաջին հերթին պետք է լավ ստուգվի գինեկոլոգիական հիվանդություններ կան թե չկան, հոգեկան հիվանդություններ կան թե չկան այդ ազնվորությունների մոտ, հիմնականում գինեկոլոգիական հիվանդություններ, որտեղ կա նաև կեղծ վագինիզմ, որը կարող է առաջանալ հեշտոցի կամ ուղիղաղիքի, ճաքերի կամ որևէ պաթոլոգիայի ժամանակ, այդ կծկումները կարող են առաջանալ, բայց հիմնականում ասեցինք վագինիզմը առաջանում է հոգեկան տրավմաների հետևանքով։ Գինեկոլոգները նայում են, վագինիզմ դիագնոզը ախտորոշումը ասում են, և շատ դեպքերում, որպեսզի ավելի հեշտանա կնոջ գործը, կնոջ այդ հարաբերությունը, շատ դեպքերում և գինեկոլոգները, և ընդհանրենք վիրաբույժները փորձում են կուսաթաղանթը պատրել իրենք հատկուսաթաղանթի հատում, որ ավելի հեշտանա, բայց դա ավելի կբարդացնի այդ աղջկա, ասենք կնոջ գործը, աղջկա գործը ավելի կբարդանա, որովհետև նրա վախը կա, և անգամ սեքսոպաթոլոգները այդ կուսաթաղանթի հատումը նմանեցնում են հարցակում, դաշույնով հարցակում կուսաթաղանթի վրա, պատկերացնում եք ինչ պատկերավոր արտահայտություն։ Եվ իհարկե վագինիզմի բուժումը հիմնականում հոգեթերապևտիկ մեթոդներով պետք է արվի։ Հոգեթերապիա, այսինքն կնոջը պետք է բացատրել, աղջկան պետք է բացատրել, ինչ է վագինիզմը, ինչից կարող է առաջանալ և ինչ հետևանքներ կարող է ունենալ։ Հետևանքների ամենաշատը, որ և կինը, և տղամարդու մոտ կարող են առաջանալ միջանձնային հարաբերությունների վատացում, և տղամարդու մոտ կարող է առաջանալ, եթե մի քիչ երկար շարունակվեց, տղամիսներ, տարիներ շարունակվեց, կարող է առաջանալ սեռական խանգարումներ այդ տղամարդու մոտ, ընդհուպ մինչև սեռական ակտի լրիվ, ուրեմն էրեկցիայի վերացում և այլն և այլն։ Դրա համար ինչքան շուտ դիմեն բուժական օգնության, այնքան լավ։ Ասեցինք, որ բուժումը արվում է հատուկ եղանակներ կան, հատուկ ձևեր կան, վագինիզմի սեքսոլոգիական ձևեր կան, և իմիջիայլոց ասենք, որ վագինիզմի բուժումը հիմնականում սեքսոպաթոլոգիական պաթոլոգիա է, դա սեքսոլոգիական պաթոլոգիա է, որը պետք է բուժի սեքսոպաթոլոգը։ Նայած ինչ աստիճանի վագինիզմի առաջի, երկրորդ, երրորդ աստիճաններ ասեցինք, ձևերը ասեցինք, ինչ վագինիզմի ըստ այնը պետք է կողմնորոշել, նայած ինչ անձին, նայած կողքինը ով է, ինչ տղամարդ է։ Եվ իզուր չի, որ բարզակներ ասել, մի սկսեք ամուսնությունը բռնաբարությամբ, տեսեք ինչ հետաքրքիր և շատ ճիշտ խոսքեր, եթե ենթադրենք առաջին գիշերից հետո, առաջին գիշերը հարսանիք արեցին, եկան տուն ու սկսվեց այդ բռնաբարություն կոչվածը, մի քիչ չակերտի մեջ, մի քիչ առանց չակերտի ասենք, դա կարող է և ավելի այդ կնոջ կյանքի վրա, ընդհանուր կյանքի վրա, այստեղ միայն սեռականի մասին չի խոսքը, և միջանձնային հարաբերությունները կարող է շատ վատանալ և կարող են առաջանալ անգամ ամուսնալուծություններ։ Չնայած ասեմ, որ վագինիզմի ժամանակ բոլոր բարեկամները, հարազատները, ծնողները արդեն տեղյակ են լինում ու հետաքրքրում են ինչ արեցիք, ինչ արեցիք, որը որ ավելի կարող է վատացնել այդ զույգի վիճակը։ Դրա համար ավելի լավ կլինի, մինչև այդ կինը, աղջիկը կարող է և իմանա, որ իրեն մոտ վագինիզմ կա, հնարավոր է իմանալ։ Եվ մինչև ամուսնությունը, մինչ ամուսնությունը լավ կլինի, կան գինեկոլոգներ, սեքսոպաթոլոգներ, որ այցելեն, իմանան, ինչ անեն, ինչ չանեն առաջի գիշերը, ոնց վերաբերվեն և այլն, և այլն, որ կարողանան հնարավորինս
եթե պետք է բուժվել, բուժումը անցկացվի, եթե պետք է որոշ չափով կարգավորել նրանց միջազգային հարաբերությունները, սեր, հարգանք, մեկը մյուսի նկատմամբ փոխսիչում եւ այլն, եւ այլն, այս ամենը չէ կարող է եւ շատ մաքուր, շատ նորմալ առաջին գիշեր անց։ Տղամարդու առողջության վրա, եթե երկար շարունակվեց այդ տևողությունը, երկար տևեց վագինից մի շաբաթներ, ամիսներ, երբեմն տարիներ, 4, 5, 6, 10 տարի տևում, տղամարդու մոտ կարող է առաջանալ և նյարդային մեծ ռեակցիաներ, կարող է առաջանալ և սեռական համակարգի կողմից փոփոխություններ կարող են առաջանալ, ընդ մինչև լիբիդոյի սեռական ցանկության իջեցում կարող է առաջանալ, իջած սեռական ցանկությունը այնտեղ կարող է և էրեկցիայի խանգարումներ շատ հաճախ լինի, սերմնաժայթման խանգարումներ կարող են լինել, որը անհետևանք չի անցնում։ Դա տղամարդու մոտ, իսկ կնոջ մոտ իհարկե նյարդային համակարգի ստրեսային վիճակի առաջանում էլի անհետևանք չի անցնում, որի հետևանքով կարող է և երկուսի միջանձնային հարաբերությունները վատանալ, կին տղամարդ հարաբերությունները կարող է վատանալ, ամուսնական հարաբերությունները կարող է վատանալ։ Այստեղ ոչ միայն վագինիզմի բուժման մասին է խոսքը, այլ նևրոզիկ այդ ռեակցիաների, նևրոզի բուժման մասին է ավելի շուտ խոսքը, որը ավելի շատ հոգեբանական, հոգեկան, հոգեթերապիայի միջոցով պետք է բուժել։ Իհարկե կոմպլեքս բուժում պետք է անցկացնել, եթե անհրաժեշտություն կա, դեղորայքային բուժում արվում է, եթե կա անհրաժեշտություն, ֆիզիոթերապևտիկ բուժումներ են անցկացնում եւ այլն, բայց հիմնականում հոգեթերապիան եւ բուժումը անպայման անցկացվում է երկուսի մոտ։ Այստեղ ոչ միայն բուժում, այլ նաև սեռական ինտիմ հարաբերությունների և ընդհանուր իրենց հարաբերությունների, հոգեբանական հարաբերությունների կարգավորում պետք է լինի, որ ենթադրենք ամուսինը չի գալիս, ասում են իմ կինն է կնոջ մոտ, կինը թող բուժվի, նոր գա։ Պատկերացնում եք, դա մի քիչ հայկական այսպես ոչ ճիշտ մտածելակերպ է, որտեվ միշտ ասում ենք եւ ասել ենք, որ սեռական հարաբերությունը մարդու միակ սեռական ակտը, միակ ֆիզիոլոգիական ֆունկցիան է, որը երկու հոգով են՝ կին եւ տղամարդ, երրորդը չկա։ Ну, երրորդի մասին չենք խոսում, երրորդների, չորրորդների մասին, կին, տղամարդ, եթե կնոջ մոտ կա խանգարում, ուրեմն պատասխան պետք է տա նաեւ տղամարդ, տղամարդու մոտ կինը պետք է անպայման պատասխան տա, այսինքն զույգը պետք է բուժի։ Բուժվի, զույգի թերապիա պետք է անցկացվի։ Կան հատուկ թերապևտիկ մեթոդներ, կան հոգեթերապևտիկ առաջուտ մեթոդներ, կան, որը որ շատ հեշտություն, մոտավորապես տևում է միջին հաշվով, մոտավորապես մի երկու շաբաթվա ընթացքում լրիվ կարելի է կարգավորել վերականգնել վագինիզմը, երկու շաբաթվա ընթացքում։ Դա այդքան շատ մեծ ժամանակահատված չի, եթե մենք վերցնենք, որ նրանք ամիսներով, տարիներով այդ վիճակի մեջ են, երկու շաբաթ այդքան շատ չի։